Գործք Արաքելոց, գլուխ 13-րդ, 16-ից 43 համարներ։ Պողոսը ոտքի կանգնեց, ձեռքը շարժեց ու ասաց. «Ով իսրայելացիներ, եւ դուք, որ Աստծուց երկնչում եք, լսեցեք. Իսրայելի այս ժողովրդի Աստվածը ընտրեց մեր հայրերին և եգիպտացիների երկրում պանդխտության ժամանակ ժողովրդին բարձրացրեց և հզոր բազուկով նրանց այնտեղից հանեց։ Եվ շուրջ 40 տարի ժամանակով անապատում նրանց կերակրեց։ Եվ քանանու երկրում 7 ազգեր խորտակելով նրանց հողը որպես ժառանգություն տվեց նրանց։ Եվ դրանից հետո շուրջ 450 տարի նրանց տվեց դատավորներ, մինչև Սամուել մարգարեն։ Եվ այնուհետև թագավոր խնդրեցին, ու Աստված թագավոր տվեց նրանց Բենյամինի ցեղից Կիսի որդուն Սավուղին 40 տարի։ Եվ երբ նրան փոխեց, նրանց համար մեջտեղ բերեց Դավթին որպես թագավոր, որի մասին և վկայելով ասաց. «Գտա Հեսեի որդի Դավթին, իմ սրտով մի մարդու, որը պիտի կատարի իմ ամբողջ կամքը»։ Աստված, ըստ իր խոստման, սրասերնդից հարուցեց Իսրայելի համար մի փրկչի՝ Հիսուսին։ Նրա գալստից առաջ նրա առջևից գնացողը Հովաննեսը Իսրայելի ամբողջ ժողովրդին քարոզել էր ապաշխարել և մկրտվել։ Եվ երբ Հովաննեսը իր գործունեության ընթացքն ավարտեց, ասաց. «Իմ մասին ինչ եք կարծում, ով եմ? Ես Քրիստոսը չեմ, այլ ահա իմ հետևից գալիս է նա, որի ոտքերի կոշիկներն արձակելու արժանի չեմ. Եղբայրներ, Աբրահամի տոհմի որդիներ և ձեր մեջ նրանք, որ Աստծուց երկնչում են, ձեզ ուղարկվեց փրկության այս խոսքը, բայց Երուսաղեմում բնակվողները և նրանց իշխանավորդները չճանաչեցին Հիսուսին և նրան դատապարտելով կատարեցին մարգարեների խոսքը, որ ամեն շաբաթ ընթերցում էին. Եվ մահվան արժանի ոչ մի հանցանք չգտնելով Պիղատոսին խնդրեցին սպանել նրան. Եվ երբ կատարեցին այն ամենը, ինչ նրա մասին գրված էր, խաչապայտից իջեցնելով նրան գերեզման դրեցին. Բայց Աստված մեռելներից հարություն տվեց նրան, որ բազում օրեր երևաց նրանց, որոնք նրա հետ Գալիլեայից Երուսաղեմ էին բարձրացել և որոնք այժմ իսկ ժողովրդի առաջ նրա վկաներն են. Եվ մենք ձեզ ավետարանում ենք այն խոստումը, որ արված էր մեր հայրերին, և Աստված նույնը կատարեց մեզ նրանց որդիների համար հարություն տալով Հիսուսին, ինչպես գրված է երկրորդ Սաղմոսում. «Դու իմ որդին ես, և ես այսօր ծնեցի քեզ»։ Եվ որ նրան հարություն տվեց մեռելներից ու այլևս ապականության չի դառնալու, այդ մասին այսպես է ասում. «Ձեզ պիտի տամ Դավթին խոստացված վստահելի սրբությունները»։ Ուստի և մի ուրիշ տեղ էլ ասում է. «Քո սրբին ապականություն տեսնել չես տա»։ Սակայն Դավիթը իր սերնդի ժամանակ ծառայեց և Աստծո կամքով վախճանվեց ու ավելացավ իր հայրերի վրա, և նրա մարմինը ապականություն տեսավ, բայց Հիսուս, որին Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ։ Եղբայրներ, թող ձեզ հայտնի լինի, որ նրանով է ձեզ համար մեղքերի թողություն ավետարանվում, և այն ամենից, որոնցից չկարողացաք Մովսեսի օրենքով արդարանալ, նրանով կարդարանա, ով հավատում է։ Զգույշ կացեք, գուցե ձեր գլխին գա այն, ինչ ասված է մարգարեների գրվածքներում. «Տեսեք, արհամարողներ, և զարմացեք ու չքվեցեք, որովհետև ես ձեր օրերում մի գործ եմ կատարելու, այնպիսի մի գործ, որին չպիտի հավատաք, եթե մեկը ձեզ պատմի այն»։ Եվ երբ Բարնաբասն ու Պողոսը այնտեղից ելան, աղաչում էին, որ մյուս շաբաթ էլ նույն բաներն ասեն իրենց. Եվ երբ ժողովուրդը ծրվեց, հրեաներից և հրեության դարձած աստվածապաշտներից շատերը գնում էին Պողոսի և Բարնաբասի հետևից, որոնք խոսում էին նրանց հետ ու համոզում նրանց, որ շարունակեն մնալ Աստծո շնորհի մեջ։ Պետրոս Արաքյալի ընդհանրական առաջին թուղթը,
գլուխ 5-րդ, 1-ից 14 համարներ։ Ուրեմն աղաչում եմ երեցներին, ես էլ նույնպես լինելով երեց ու վկա Քրիստոսի չարչարանքների և մասնակից գալիք պարքի հայտնության, արածեցրեք Աստծո այդ հոտը, որ ձեզ է հանցնված, վերակացու լինելով ոչ թե հակառակ ձեր կամքին, այլ հոշարակամ ըստ Աստծու, ոչ թե շահախնդրությամբ, այլ հոշարությամբ, ոչ թե տիրելով նրանց, որ բաժին են ընկած ձեզ, այլ օրինակ լինելով հոտին, որպեսզի երբ Հովվապետը երևա, փառքի անթառամփսակն ընդունեք։ Նույնպես և դուք, երիտասարդներ, հնազանդ եղեք ծերերին, բոլորդ միմյանց հանդեպ խոնարհություն ունեցեք, քանի որ Աստված հակառակ է ամբարտավաններին, իսկ խոնարհներին տալիս է շնոր։ Խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ժամանակին նա ձեզ բարձրացնի։ Ձեր բոլոր հոգսերը նրա վրա գցեցեք, որովհետև նա է, որ հոգում է ձեր մասին։ Արթուն եղեք, հսկեցեք, քանի որ ձեր ոսոխը Սատանան մռնչում է առյուծի պես, շրջում և փնտրում է, թե ում կուլ տա։ Դիմադրեցեք նրան, հաստատուն լինելով հավատի մեջ, իմացեք, որ ձեր եղբայրներն էլ աշխարում կրում են նույն չարչարանքները։ Եվ բոլոր շնորների Աստվածը, որ ձեզ կոչեց իր հավիտենական փառքին Քրիստոս Հիսուսի միջոցով, որին մի փոքր ժամանակ չարչարակից պիտի լինեք, թող վերականգնի, զորացնի, հաստատահիմն դարձնի ձեզ, նրան իշխանություն և փառք հավիտյանս, ամեն։ Սիղվանոսի միջոցով, որ հավատարիմ եղբայր է, ինչպես ես եմ կարծում, մի փոքր բան գրեցի ձեզ հորդորելու և վկայելու համար, որ Աստծո ճշմարիտ շնորն այս է, դրանում հաստատ մնացեք։ Ձեզ ողջունում է Բաբելոնում գտնվող եկեղեցին, որ ընտրված է ձեզ նման, ինչպես նաև իմ որդի Մարկոսը։ Ողջունեցեք միմյանց Սուրբ համբույրով, խաղաղություն ձեզ բոլորիդ, որ Քրիստոս Հիսուսի մեջ եք, ամեն։ Հիսուս Քրիստոսի Սուրբ ավետարան ըստ Հովհաննեսի, գլուխ 5-րդ, 19-ից 30 համարներ։ Հիսուս ասաց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, մարդու որդին ինքն իրենից ոչինչ չի կարող անել, այլ անում է այն, ինչ տեսնում է, թե հայրը կատարում է, որովհետև ինչ որ հայրն է անում, նույնը նրա նման և որդին է գործում, քանի որ հայրը սիրում է որդուն, և այն ամենը, ինչ ինքն է անում, ցույց է տալիս նրան, և նրան ցույց կտա սրանից շատ ավելի մեծ գործեր, որոնց վրա դուք կզարմանաք, որովհետև ինչպես որ հայրը հարություն է տալիս մերելներին և կենթանացնում է, նույնպես և որդին կենթանացնում է, ում կամենա. Սակայն հայրը ոչ մեկին չի դատում, այլ ամեն դատաստան տվել է իր որդուն, որպեսզի ամենքը պատվեն որդուն, ինչպես պատվում են հորը. Ով որդուն չի պատվում և հորը նրան առաքողին. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ով իմ խոսքը լսում է ու հավատում է նրան, ով ինձ առաքեց, ընդունում է հավիտենական կյանքը և չի դատապարտվում, այլ մահվանից կյանք անցավ. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ կգա ժամանակ և արդեն իսկ եկել է, երբ մեռելները կլսեն Աստծո որդու ձայնը և նրանք, որ կլսեն կապրեն, որովհետև ինչպես հայրն ինքն իր մեջ կյանք ունի և կյանք է տալիս, նույնպես և որդուն տվեց ինքն իր մեջ կյանք ունենալ և տալ. Եվ նրան իշխանություն տվեց դատաստան անելու, քանի որ մարդու որդի է. Դրա վրա ինչու եք զարմանում, որովհետև կգա ժամանակ, երբ բոլոր նրանք, որ գերեզմաններում են, կլսեն նրա ձայնը և դուրս կգան, ովքեր բարի գործեր են արել կյանքի հարության համար, իսկ ովքեր չար գործեր են արել դատաստանի հարության համար. Ես ինքս ինձնից ոչինչ անել չեմ կարող, այլ ինչպես լսում եմ հորից,
դատում եմ, և իմ դատաստանը արդար է, որովհետև ոչ թե իմ կամքն եմ որոնում, այլ նրա կամքը, ով ինձ առաքեց։